Ագրարային համալսարանում շրջայցից հետո ռեկտոր Վարդան Ուրուտյանը ներկայացրեց համալսարանի հնարավորությունները եւ հայտնեց, որ բարերարների միջոցով է վերազինվում համալսարանը։ Փաշինյանը նկատեց, որ բարերարների ներգրավումը վատ չէ, սակայն պետությունը պետք է ֆինանսավորի այդ ծրագիրը։ Մենք համոզված ենք, որ մենք չենք կարող մեր բյուջեի միջոցներից ունենալ ռազմավարություն նախագիծ նախահաշի եւ այդ իրականացնել, իհարկե ով կուզենա օգնի, օգնի էլի բան չեմ ասում, բայց մի քիչ ավելի, որովհետև տպավորություն ա, որ անընդհատ մենք ինչ ուզում ենք, էլի գնանք բարերարներին, ասում են մի բան տվեք։ Ռեկտորը հայտեց, որ միայն ճարտարագիտական լաբորատորիաները վերազինելու համար անհրաժեշտ է 300 միլիոն դրամ։ Գրեթե այդքան էլ հարկավոր է անասնաբուժական լաբորատորիաները վերազինելու համար։ Փաշինյանը դեմ է, որ համալսանի այդ վերազինումը հատվածաբար ու փուլերով արվի։ Նա կարծում է, որ պետք է գնահատել ֆինանսական ծախսերն ու ժամանակահատվածը եւ լուծել խնդիրը։ Կենտրոնանանք այսօր մենք բան գյուղակադեմիայի հետ կապված խնդիր ունենք լուծելու։ Կենտրոնանանք մի տարվա մեջ, երկու տարվա մեջ, երեք տարվա մեջ դնենք ֆինանսավորումը, լուծենք սկզբից միջև վերջ, համարենք, որ այդեղ բանը, ով մեր օրակարգից մի հարց պակասեց, հակառակ դեպքում մեր օրակարգից հարց չի պակասում։ Փաշինյանը հայտարարեց, որ կառավարության համար ագրարային համալսարանը շատ կարևոր է, նրա պնդմամբ սա պետական նշանակության գործ է եւ պետք է պետական մակարդակով էլ խնդիրը լուծել։ Վարդան Ուրուտյանը հայտնեց, որ ծրագրերն ու դրանց հաշվարկները կուղարկեն կառավարություն։ Զորափարյան, Ալբերտ Գալստյան, ժամը դրատվական։